մեջ չի ներառվում ոչ անվտանգության գոտի, ոչ վարորդական իրավունք, ոչ էլ համարանիշներ։ Կապանցի Մարի Էլչյանը այն 11 հաջողակներից է, ով արժանացավ հատուկ մրցանակի։ Վերջերս կայացած երիտասարդ հայուհի 2024 նախագծում լավագույնս դրսևորելու համար ստացած էլեկտրոմոբիլը վերջապես հասել է տիրոջը։ Տպավորությունները շատ մեծ էին։ Այդ պահը, երբ որ ասացին, որ Էլչյան Մարի Սյունիքի մարդ, քաղաք կապան, ոչ մեկս չէինք հավատում, հուզմունքը շատ մեծ էր, նույնիսկ չմոտեցա, որ շնորհակալություն հայտնեմ։ Մի երևի 10 րոպե կանգնել եմ ուղակի բեմում ու մտածել եմ, արդյոք ես եմ շահել, թե չէ։ Հետո պարզվեց, որ իրոք ես եմ շահել։ Մարին 2023 թվականին ևս մասնակցել է նախագծին, անցել եզրափակիչ փուլ, բայց որևէ մրցանակ չի ստացել։ Չի կոտրվել, ասում է, պայքարել և հասել է նպատակին։ Առաջին անգամ, երբ որ տեսա այս մեքենան, ճիշտ ասած, տպավորություններս են, որ զրոյացան, բայց հետո, երբ որ իրականում իրեն տեսա, այն որ ահա որ սիրարվեց ես մեքենայի վրա, ինքը շատ փոքրիկ, տարբերվող, ես էլ սիրում եմ ամեն ինչ տարբերվող։ Այս մեքենան անմիջապես գրավում է անցորդների ուշադրությունը, բացասական արձագանքներ առայժմ չեն եղել, մարդիկ զարմանում են, մանավան երբ տեսնում են, որ ղեկին աղջիկ է։ Այս մեքենան քաղաքի ուրախությունն է, ով տեսնում է, միշտ պարտադիր ժպտում է, մոտենում է, հարց փորձ է անում, ինչքան է, ինչ արժի, ինչքան է գնում, ու նույնիսկ ցանկանում եմ, որ վաճառեմ, բայց դեռ ոչ, այս մեքենան դեռ իմ սրտում է։ Երբ որ հարցնում են, ասում են, այս մեքենան ինչ-որ բան պետք է, վարորդական իրավունք, չգիտեմ, համարանիշ, ասում եմ, չէ, ասում են, հայլի դե պուճուր հեծանիվա, հեծանիվի տեղ քշում ես, ասում եմ։ Շուրջ 1000 հոգուց եզրափակիչ փուլ հասել էր 300-ը, որից 61-ն էլ արժանացավ մրցանակի։ 11 հոգի էլեկտրոմոբիլ 50-ը Դուբայի Տոմս շահեց։ Հայի բառը ասում է, տարազներով ենք մասնակցել, այնտեղ ամեն մի դետալ կապ ուներ մրցույթի հետ ու ամեն ինչ նայվում էր բեմում։ Մասնակցել ենք տարազներով, տարազները տրամադրել են հենց իրենք, մենք ընտրել ենք հենց ընկերանի, ընկեր Սմբատի հետ, նայել ենք, որ տարազնը համաունչ, որ տարազը չէ, ու մասնակցել ենք տարազներով։ Ունեցել ենք նաև հայկական պար, ինքը իր մեջ ներառում էր հայկական պար և մոդելինգ, դեֆիլե։ Այս մրցույթը ինքը և համերգ էր, և մրցույթ էր։ Մարին հորդորում է նորաձևության ոլորտով հետաքրքրվողներին կանգ չառնել և փորձել ուժերը։ Դրանցից յուրաքանչյուրը դեպի մեծ երազանք տանող փոքր քայլերից է։